Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք հայ-ռուսական սլավոնական համալսարանը։ Հայ-ռուսական սլավոնական համալսարանը կազմված է երկու բաժիններից՝ հայկական բաժնից և ռուսական բաժնից։ Հայկական բաժնում ուսուցումը ընթանում է հայերեն լեզվով և վերջում տրվում է հայկական պետական դիպլոմ, իսկ ռուսական բաժնում ուսուցումը անցկացվում է ռուսերեն լեզվով և տրվում է երկու դիպլոմ՝ հայկական և ռուսական դիպլոմներ։ Հայ-ռուսական համալսարանը կազմված է 8 առանձին ինստիտուտներից, որոնք իրենց մեջ ներառում են տարբեր բաժիններ։ Ամենապահանջված բաժիններն են մոտ կիրառական մաթեմատիկան, իրավագիտությունը, միջազգային հարաբերությունները, գովազդը և հանրային կապերը։ Մեր համալսարանին կից նաև գործում է ուսմունք դպրոցը, ինչպես նաև մենք ունենք 0 կուրս հասկացողությունը, որը իրենից ներկայացնում է դասընթացներ մեր համալսարան ընդունվելու համար։ Եթե դուք ընդունվում եք հայկական բաժինը, դուք ընդունվում եք պետական քննություններով, իսկ ռուսական բաժին ընդունվելու դեպքում դուք կարող եք ընդունվել պետական քննություններով մեզ մոտ հանձնելով ռուսերենի թելադրություն, կամ դուք կարող եք ընդունվել մեզ մոտ 0 կուրսը ավարտելուց հետո մասնակցելով ներքին քննությունների։ Ես Հովանեսյան Աննան եմ, սովորում եմ հայ-ռուսական համալսարանի գովազդ և հասարակության հետ կապեր բաժնում 2-րդ կուրսում։ Ձեզ կներկայացնեմ ուսմունք դպրոցը, որը գործում է մեր համալսարանին կից։ Ուսմունք դպրոցը ուսումնական հաստատություն է բոլոր տարիքի երեխաների համար։ Այնտեղ կարող են ընդունվել առաջի դասարանից մինչև 12-րդ դասարան բոլոր ցանկացողները։ Ուսմունք դպրոցը առանձնանում է նրանով, որ ունի խորացված ռուսերենի դասընթացներ, այսինքն ռուսերենի ուսուցումը անցնում է ավելի խորացված ծրագրով, քան մնացած բոլոր պետական հայկական դպրոցներում։ Ուսմունք դպրոցը մասնավոր է և վճարովի, ուսման վարձը մոտ 100-ից 120,000 դրամ է։ Բարև ձեզ, իմ անունը Մանուկյան Լիլիթ է, ես ներկայացնում եմ Մոսկվայի պետական համալսարանի Երևանյան մասնաճյուղը։ Մենք գործում ենք 2015 թվականից և առաջարկում ենք բակալավրիատի և մագիստրատուրայի կրթություն։ Բակալավրիատում ունենք 6 մասնագիտացումներ, դա իրավաբանություն, տնտեսագիտություն, միջազգային հարաբերություններ, լեզվաբանություն, ժուռնալիստիկա և կիրառական մաթեմատիկա և ինֆորմատիկա։ 19 թվից նաև ունենք մագիստրատուրա տնտեսագիտություն, միջազգային հարաբերություններ և իրավաբանություն մասնագիտություններով։ Մեր մոտ ընդունելությունը հետևյալ կերպ է իրականացվում։ Մեր մոտ ընդունվելու համար պետք է հանձնել 2 քննություն, դա անպայման բոլոր ուղղություններով ռուսերեն լեզուն է փոխադրության տեսքով, և երկրորդը արդեն նեղ մասնագիտացված քննություն է ըստ ֆակուլտետի, որը դուք կընտրեք։ Սովորելու առավելությունները։ Մեր ուսանողներին դասավանդում են Մոսկվայի պետական համալսարանի դասախոսները, որոնք գործողվում են Երևան, և մեր ուսանողները հնարավորություն ունեն մնալով Երևանում, Հայաստանում, ապրելով իրենց ծնողների հետ, ստանալ լավագույն կրթությունը, լավագույն դասախոսները իրենց կդասավանդեն։ Միևնույն ժամանակ մեր ուսանողները կվճարեն վարձի համար 2 կամ 3 անգամ ավելի քիչ, քան վճարում են Մոսկվայում սովորող ուսանողները, Մոսկվայի պետական համալսարանի ուսանողները։ Վարձը մեր բուհում սկսվում է 1,500,000-ից մինչև 1,800,000 դրամ, կախված ծրագրից, և Հայաստանի քաղաքացիներին կրթության նախարարությունը տրամադրում է կրթաթոշակներ, և կրթաթոշակ ստանալու համար պետք է ընդունելության ժամանակ բարձր միավորներ ստանալ։ Եթե հարցեր են լինում ձեր մոտ, կարող եք մտնել մեր կայք msu.am, ինչպես նաև մենք շատ ակտիվ ենք սոցցանցերում, կարող եք հետևել մեր Facebook-յան էջին ընդունելության հարցերին ավելի մանրամասն ծանոթանալու համար։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Մոսկվայի պետական համալսարանի մասնաճյուղին կից Երիցյան Վարժանյանի անվան դպրոցը։ Մեր դպրոցը ունի շատ առավելություններ, դրանցից մեկն այն է, որ մենք 4 բնագիտական առարկաների փոխարեն անցնում ենք 1 առարկա, որը կոչվում է բնագիտություն։ Մենք բոլորս էլ տեղակ ենք այս առարկայից, և մենք ասում ենք և ռուսերենով, և հայերենով, քանի որ մեր դպրոցը նաև ունի ռուսական դասարաններ։ Առավելություններից մեկն այն է, որ այս բոլոր 4 առարկաները մենք ասում ենք 1 դասաժամում,
Եվ մեկ ուսուցիչ եմ մեզ դասավանդում, բայց եթե մարդիկ կան, ովքեր օրինակի համար ընտրում են բժշկական համալսարանը, եւ նրանց պետք է խորացված բնագիտություն, ապա նրանք կարող են ընտրել խորացման առարկաներ։ Բոլոր դասերից հետո, 4 ժամից հետո բոլորս ունենում ենք 2 ժամ խորացում, եւ այդ խորացման առարկաները մենք ինքներս ենք ընտրում։ Եթե մենք գնում ենք բժշկական համալսարան, ապա մենք ընտրում ենք կենսաբանություն եւ քիմիա առարկաները, եւ 4 ժամից հետո մենք ունենում ենք 2 ժամ խորացում եւ պարապում ենք մեր ընտրած առարկաները։ Մեր դպրոցի առավելություններից մեկը նաև այն է, որ 3-րդ ժամից հետո մենք ունենք 55 րոպեանոց դասամիջոց, որի ընթացքում մենք կարող ենք գնալ ճաշարան եւ այնտեղ հաց ուտել եւ նաեւ կարող ենք գնալ բակ, ինչպես տեսնում եք, եւ այնտեղ անցկացնել շատ լավ ժամանակ։ Այնտեղ ունենք պտղատու ծառեր, ծիրանի եւ գիլասի ծառեր եւ գարնանը կարող ենք օգտվել այդ ծառերից։ Ինչպես նաև մեր դպրոցում գործում են շատ խմբակներ, ինչպիսիք են օրինակ շախմատի խմբակը, թատերական խմբակը, ինչպես նաև շուտով բացվելու է ստվերային այդ թատերական խմբակը։ Եթե երեխաներ կան, ովքեր դպրոցում ուզում են զբաղվել օտար լեզուներով, ինչպիսիք են ֆրանսերեն, գերմաներեն, չինարեն եւ այլն, ապա դպրոցը հնարավորություն է տալիս զբաղվել այդ առարկաներով, եւ 5-ից 6 աշակերտ, եթե ուզում են զբաղվել այդ լեզվով, ապա մասնագետը հրավիրվում է դպրոց։ Նաև մենք ամեն սեզոնին ամարձմեր, աշուն եւ գարուն ունենում ենք տարբեր ճամբարներ։ Օրինակ այս տարի մենք զմրանը գնացել ենք դպրոցով ծաղկաձոր եւ ունեցել ենք շատ հիանալի 3-4 օրեր, որի ընթացքում մենք կարողացանք ծանոթանալ միմյանց հետ։ Մեր դպրոցում չկա դասարան հասկացություն, կա ամբողջ դպրոց, քանի որ մենք դպրոցով միասին ենք շփվում եւ ոչ միայն դասարաններով։ Մեր դպրոցի ընդունելությունը սկսված է 7-րդ դասարանից, 7-ից 9-րդ դասարանները անցնում են սովորական գրաֆիկներով, իսկ 10-ից 12-րդ դասարանները, իմ ասած, այդ խորացումներով։ Այդ խորացումները գործում են 10-րդ դասարանի աշակերտների համար, 10-ից 12 եւ դպրոցի աշակերտների համար։ Դպրոցը վճարովի է, մենք տարեկան 900 000 դրամ, ինչպես նաեւ տրվում է զեղչեր, ինչպես նաև օրինակ երբ աշակերտը գերազանց է սովորում եւ մի կիսամյակում ունի բոլոր առարկաներից 9, ապա նա կարող է ստանալ 20% զեղչ, այսինքն երբ տարեկանը ավարտվում է ամբողջությամբ 9-ով, նա ստանում է 20% զեղչ։ Բոլոր դպրոցներում շատ դժվար է ստեղծել լաբորատորիա, որովհետև դա շատ թանկ հաճիք է, այսպես ասած։ Դրա համար մեր դպրոցի տնօրենը, պարոն Մամյանը, ստեղծել է սենց ճամբրուկի նման լաբորատորիա, որի մեջ կարող եք անել կա 17 փորձ անելու հնարավորություն։ Նա արժի ընդամենը 50,000 դրամ։ Այսպես կոչված ճամբրուկային լաբորատորիայի շնորհիվ դուք կարող եք ավելի էժան գումարով գնել եւ անել ձեր լաբորատորիական փորձերը։ Здравствуйте, вас приветствует Национальный исследовательский университет, Высшая школа экономики. Мы многопрофильный университет, где сочетаются все основные направления, в которые заинтересованы школьники и студенты, начиная от экономики, менеджмента, маркетинга, заканчивая философией, социологией, психологией. У нас есть практически все направления подготовки, кроме медицины. Мы ждем в нашем университете иностранных граждан, которые могут поступить к нам как по итогам очных состязаний, так и онлайн, находясь в своей стране и не выезжая для сдачи тестирования. Для поступления в Высшую школу экономики в бакалавриат необходимо сдать 2 вступительных испытания. Можно подать документы на 2 образовательные программы, а в магистратуру у нас предусмотрен конкурс портфолио. С ценами можно ознакомиться на нашем сайте, но, что очень важно, в бакалавриат мы предоставляем скидки до 70%, а в магистратуру до 50%. У нас есть различные грантовые типы поддержек. Здравствуйте, я представляю Институт высшего образования имени Плеханова. У нас есть колледж на базе среднего образования и высшее образование бакалавр. В колледже направление банковское дело, экономика. В скором времени откроется и прикладная информатика. На высшем образовании у нас направление экономика, менеджмент и прикладная информатика. Стоимость начинается с 50-40 тысяч драм в год, оплата по семестрово.
колледже стоимость 300, от 320 тысяч, оплата также посеместрово. Поступление в колледж на базе аттестата 9 класса. Проходит только собеседование. Поступление в колледж у нас без экзаменов по среднему баллу аттестата, то есть свидетельство 9 класса. Поступление на высшее образование для граждан Армении только по вступительным экзаменам по математике. Для граждан России с российским аттестатом только на основании ЕГЭ, единого государственного экзамена. А для граждан России, которые оканчивают иностранные школы, они могут поступать по внутренним испытаниям. Три экзамена сдают: математика, русский, обществознание для менеджмента и экономики, и математика, русский язык и информатика, ИКТ для прикладной информатики.